Հիմա սրտացավության մասին հարգելի հերոստատիտողներ եւ Շանթի տաղավարում գտնվող մեր հայրենակիցներ, ուրեմն միշտ չէ ի տարբերություն ձեր կարծիքի, միշտ չէ որ ընդհանրապես ծնողները լինում են պատշաճ սրտացավ եւ պատշաճ պատրաստված ծնող դառնալու խնդրին, այդ օրվան, այդ հարցին. Շատ հաճախ կենսաբանական ծնող դառնալու վիճակը որոշ ծնողների մոտ գերիշխում է ծնող դառնալու ընթացքի գիտելիքի ձեռբերմանը կամ ունենալուն։ Այնպես որ սա բավականին տարողունակ եւ բավականին լուրջ թեմա է։ Ձեր թույլ տվությամբ երևի այսքանը եւ Սուսաննան ինչ որ հարց ունի, հարցեք։ Դոկտոր Մելքոնյան, ինձ ամենաշատը մի այսպիսի հարց է հետաքրքրում։ Որքան էլ որ տարօրինակ է, երբ երիտասարդը հասունանում է, կանգնում է ամուսնության շեմին, ճիշտ է։ Այո։ Եվ խնդիր է առաջանում, այստեղ մեծ կյանքի փոփոխություններ են սպասում, եւ հոգեբանական առումով, եւ ֆիզիկական առումով, եւ շատ ժամանակ երիտասարդները պատրաստ չեն կամ սխալ են ընկալում այդ հասկացությունը, քանի որ ծնողը ինչ ուզում է լինի, ավելի ճիշտ բացատրություն կտա, այսինքն այդտեղ էլ կապը չկա, այսինքն մի փոքր ավելի, կարող եմ ասել ինտիմ, մի փոքր ավելի բացահայտ խոսելու այդ պակասը առաջաբերում բավական մեծ խնդիրներ, ինչպես կբացատրեք։ Խիստ իրավացի եք, Փաստորեն, եթե դուք շատ եղաք, ես ասացի, տարբեր տարիքային խմբերում հայտնվելով ծնող զավակ փոխհարաբերությունները ձեռք են բերում այդ որոշակի խմբին բնորոշ տարիքային իմաստով, ես նկատի ունեմ, այսինքն 5 տարեկան, 15 տարեկան, 20, 25 եւ ենթադրենք ամուսնության շրջանը, երբ ի սկզբանե ծնող զավակ փոխադարձ հարաբերությունները չեն կառուցվել, հարգելի Սուսաննա, արդեն անոտ տարածություն է նրանց մեջ։ Կարծեք թե նրանք միմյանց կողք են կանգնած, բայց որքան միմյանց կողք են կանգնած, շատ ավելի ներքուստ հոգեպես հեռու են։ Ասեմ մի կարևոր բան ձեզ, որը հոգեբանական առումով թերևս ճակատագրական է մանավանդ հայ երիտասարդների համար։ Իմ խորին համոզմամբ, հայ մարդու ամուսնությունը պետք է ուղղակիորեն ավանդական հայկական ազգային մենթալիտետի հիմքով իրականացվի։ Ինչի նկատի ունեք, ես չհասկացա օրինակ։ Հասկացա, հիմա փորձեմ ձեզ բացատրել։ Գիտեք, երկար տարիներ ապրելով, ինչպես նշեց բացման խոսքում Շանթի, նշվեց Շանթի տաղավարից արևմուտքում, բավականին երկար ժամանակ ապրելով դրսում, եւ որպես մասնագետ, եւ որպես հայ մարդ, ես եկել եմ այն գիտակցությանը, որ հայ էթնոսի, մեր ժողովրդի հոգեբանական նկարագիրը ընտանիքում է ձևավորվում, իսկ դրա հիմքը հայ ավանդական զգացողությունն է։ Հիմա ինչ նկատի ունեմ հայ ընտանիք, հայ ավանդական ընտանիքի մոդել։ Առաջին հերթին նկատի ունեմ այն, որ ներքուստ ծնող զավակ փոխհարաբերությունները պետք է կառուցվեն այդ ընտանիքում ընդունված եւ եթե այդ ընտանիք ենք ասում, արդեն հայ ընտանիքում ընդունված պատմական արժեքների վրա։ Պատմական, բայց ոչ պատմության։ Երկրորդը աղջիկ տղա փոխհարաբերությունների բավականին հետաքրքիր եւ ավանդական ձև ունենք մենք, որի, գիտեք, գուցե առաջին հայացքից շատ զարմանալի թվա, ասենք այդ ամոթխացության յուրահատուկ հոգեկան վիճակը, շատ նուրբ անցումներ աղջիկ տղա փոխհարաբերությունների մանավանդ սկզբի շրջանում, եւ ի վերջո մեծի փոքրի դրվածքը, ծնող զավակ փոխհարաբերությունների այդ արմատական կարևորագույն հոգեբանական գործոնը, այսինքն նկատի ունեմ, Սուսաննա։ Լավ, ես կարծում եմ, եթե ընդհատենք երևի այստեղի շատ արագ, ես կարծում եմ, պարոն Մելքոնյան, հուսով եմ, որ բոլոր հայկական ավանդական ուրեմն գործոններին դուք չեք անդրադառնում, որովհետև ես ցավոք սրտի պետք է որոշ բաներում ձեզ հետ չհամաձայնվել, հայկական ընտանիքներում միշտ չէ, որ ծնողները իրենց երեխաների առջև մեկը մյուսի նկատմամբ իրենց սերը արտահայտում են, այսինքն ամուսին կին համբույր, մեկը մյուսին, ասենք, փաթաթվել, ավելի եւ ցավալի է, փաստը, որ երեխաները չեն մեծանում տեսնելով իրենց ծնողներին մեկը մյուսի սիրել, այսինքն բացի դրանից, եթե խոսքը նրա մասին է, որ ավանդական ընտանիքում ավանդական հարսանիք եւ ավանդական հարաբերություններ, ապա մենք պետք է ուղղակի բացառենք այն ամենը, ինչ խոսում ենք ամենասկզբում, այսինքն որ ծնող երեխա հարաբերությունները լինել լիովին անկեղծ, որովհետեւ նման դեպքերում 99%
100% դեպքերում դա այդպես չի լինում, այո, որովհետև ոչ, կներեք, կներեք ձեզ ընդմիջելու համար, ես էլ ձեզ այդ համադմիջ չեմ ասում, բարի, կարող եք չլինել ինձ այդ համամիտ, հիմա տեսեք, ներողություն եմ խնդրում ձեզ ընդմիջելու համար, ավանդականը եկեք հասկանանք զուտ հոգեբանական եւ հոգեկերտվածքի իմաստով, ոչ թե հարսանիքի ժամանակ լավաշ գցելու կամ ապսեկ։ Այո, ես էլ խոսում եմ հենց հոգեբանական եւ հոգեկերտվածքի մասին, այո։ Այո, այդ հոգեկան վիճակ, այսինքն երբ որ մարդ պահպանում է որոշակի ավանդույթներ եկած հին ժամանակներից, այո, այսինքն շարժում է դրանցով եւ իր մոտ գաղափարախոսությունը այդպիսին է, նման մարդկանց մոտ այն ինչ որ մենք հիմա ասում ենք, հա, այսինքն լինեն ծնող զավակ հարաբերությունները եւ ծնողը լիովին լինի անկեղծ երեխայի հետ, երեխան ամեն հարցով կիսվի, ապա նման մենտալիտետ ունեցող մարդումը դժվար են այդ հարաբերությունները ստեղծելը, որովհետեւ կան ինչ որ բաներ չգրված օրենքներ, որ չի կարելի երեխայի հետ կիսվել ինչ որ թեմաներից եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն։ Կամ ասում է երեխան, այս մայրիկ քույրիկը որտեղից եկավ, ասում է ցիտիկը բերեց, ցիտիկը բերեց, արագիլը բերեց։ Ես ուղղակի հարգելի հարգելի շանթականներ, ավարում գտնվող հյուրեր, հա, շանթականներ, շանթարգելվեք։ Ուրեմն եկեք այսպես, եկեք պայմանավորվենք, որպեսզի ընկալենք միմյանց ասվածի շրջանակներում եւ ոչ թե ենթադրենք թե ինչ ասվեց։ Ուրեմն ես կրկնում եմ, փոքրաթիվ ազգերի եւ ժողովուրդների գոյատևման, ընտանիքի ապահով զարգացման, երիտասարդ սերնդի հոգեպես եւ ֆիզիկապես առողջ լինելու ապահովվածությունը ունենալու տեսանկյունից այդ փոքրաթիվ ազգի եւ ժողովրդի ավանդական արժեքները եւ կրկնում եմ դրանք որոնք են փոխհարաբերությունների այդ ազգին բնորոշ հոգեբանական առանձնահատկությունները Պարոն Մելքոնյան, ավակ կրծեր սեր, այո, այո։ Ես ուզում եմ ներողություն խնդրել, ձեզ հետ այնքան չափազանց հետաքրքիր է միշտ եւ ուզում եմ որ խոստանաք հաջորդ երկու շաբթի, որպեսի կրկին ներողություն երեք շաբթի, կրկին այստեղ լինեք եթերում, մեզ հուշում եմ որ պետք է ցավոք սրտի այստեղ ամեն ինչը ժամանակ է։ Ընդհատվենք գովազդով, բայց կարող են գովազդել։ 1 րոպե ունենք, հետո փորձենք ամփոփել այդ շաբթը։ Այո, այժմ գովազդ, որ հետո կշարունակենք։ Բարի, բարի, բարի։